Fearless Prime Residence. Երևանի նորկենտրոնը. Արսակյան, այն օրը ճիշտ ասած համ ուշ էր, համենքան պաշտպանության նախարարին հարցեր եղան, այս մեկը չէի տվել։ Համալրման հետ կապված է, բայց կոնկրետ փաստով։ Նայեք, 5-րդ բանակային կորպուսի հրամանատար Սասուն Բադասյանին Հայաստանի նախագահ պաշտոնից ազատել է, զինվորական ծառայության զինվորական կարգավիճակի օրենքի 43 հոդվածի 10-րդ մասի 10-րդ ենթակետի հիման վրա, որը նշանակում է 6 ամսից ավել ուսումնական գործողման մեկնելու, ենթադրում է զինվորական բարձրագույն ակադեմիան, բայց այդ ընթացքում Պաշտպանության նախարարի մամուլի քարտուղարը պարզաբանում էր տվել, որ ատեստացիայի միջամտելու հետ կապված Սասուն Բադասյանի նկատմամբ տարողական քննություն է իրականացվում։ Հիմա ուզում ենք հասկանալ, կորպուսի հրամանատարին ուղարկել եք սովորելու, թե տարողական քննության պատճառով կորպուսի հրամանատարությունից ցանել եք։ Սովորել թե հեռացնել։ Սկզբում պատասխանեմ օրենքին վերաբերող հարցերին, թե դրանից ուղարկել են սովորելու։ Բայց միաժամանակ պարոն Թորոսյանը եթե նշել է, ասեմ, որ իրականացվում է ծառողական քննություն եւ ծառողական քննության արդյունքներով բնականաբար որոշում կայացվի տվյալ զինծառայողի արարքում կարգապահական բնույթի խախտումներ, եթե առկա լինեն, հետևանքներ կառաջանան, եթե առկա չլինեն, ինքը իր ուսումը կշարունակի եւ կարծեմ այստեղ որևէ այսպես մտահոգվելու բան չկա։ Ես կսեմ, ես համատահոգվել եմ հետևյալն է, 5-րդ կորպուսի հրամանատար նշանակված է, թե չէ։ Այս բանին ոչ, բնականաբար կնշանակվի։